Վաժանորդագրվեք լույսի բանակի Telegram ալիքին։ Հայր, բարի երեկո, եթե բարի է։ Ես մի անգամից կանցնեմ բուն թեմային առանց երկար բարակ խոսալու։ Մի քիչ առաջ եմ եկել տուն, առավոտից բոլորս վատ լուրերով արթնացանք, ստացանք վատ լուրեր ու մինչև հիմա հլը մար չի իմանում ինչի սպասի, ինչ անի։ Ես ուզում եմ կարճ ու պարզ ուղիղ խոսամ, բոլորը ինչ որ խոսում են մի համուր աղոթելուց, խոսում են սրանից, նրանից, մեր բուն խնդիրը նստածապանը կոչված ինչ որ անհասկանալի ծակումով բյուրոյում։ Ես այսքան ժամանակ լռել եմ, ես այսքան ժամանակ չեմ խոսացել, բայց ես հիմա ստիպված եմ, որովհետև սա իմ հայրենիքի հարցն է, իմ զինվոր ախպերների տղեկի խնդիրն է, կյանքի հարցն է ու դրանից կարևոր ուրիշ ոչ մի բան գոյություն չունի իմ համար։ Ես ձեզ հստակ պատճառը կասեմ, դրանից հետո ինչ կանենք միասին, ինչ կանեք դուք, կշարունակեք գրել մեկնաբանություն, աղոթքի կոչեր անել, թե ինչ, դա արդեն դուք որոշեք, իմացեք որ դեպքը, որ եղած դեպքում խղճի վրա։ Ամենասկզբից սկսեմ ես, որովհետև սա շատ կարևոր է ու ողջ պատկերը տեսնելու, հասկանալու համար դուք պետք է սա իմանաք։ Ամենասկզբից, երբ մենք մեր ուժերով փորձում ենք դեռ մինչև դիրքերի ամրապնդումը ուղղակի հասցնել տղեկին են ամենաանհրաժեշտ բաները, մենք ոչ պանայից ենք դա ուզել, ոչ ինչ-որ պանան ամեզ խոսք տվել, որ դա կտանի, մենք իրանցից չէինք էլ սպասում, դրա համար մենք դա անում ենք մեր ուժերով։ Մեր ուժերով ասելով լույսի բանակի անդամների հնարավորության սահմանների ու մեզ աջակցող քաղաքացիների, մեր հայրենակիցների շնորհիվ։ Երբ որ ես հանդիպեցի Արման Սարգսյանին, Սուրեն Պապիկյանի տեղակալին, ինքը ասեց, որ ես պետք է դիրքերի անունները տամ, իրանք ամեն ինչ կապահովեն, կանեն, կտանեն, իրանց տեղերը կդնեն։ Դիրքերից տղեկը, կամավորները, սպաները ասեցին, եղբայր, մեր անունը մի տուր, քանի որ քեզ ասելու են, օքեյ, բերես ամեն ինչ, ասես, բերեն, դնեն ամեն ինչ, հետո կամ մեզ իջացնեն, կամ ինչ-որ խնդիրներ եւ այլն։ Ես այդ տղեկին չէի կարա այտենց դնեի մի կողմ, ասեի, այս դիրքն է, այն դիրքն է։ Ես բացատրեցի ես քանը Արմանին, ասելով, որ ես չեմ կարա դիրքի անուն տամ։ Եթե դու իրոք ուզում ես մի օգուտ տաս, ես քեզ ընդամենը կարամ տամ ցուցակ, դու ինձ այդ ամեն ինչով ապահովի, ես հասցնեմ տեղ։ Չէ, տուր ինձ թուղթ, որ դու թույլ ես տալի, որ այդ տղեկը անվանարկեն, ով ինչի պակաս ունի։ Ես տանեմ տամ, որ էլ չասեն մեր վերևի ղեկավարությունը, հետո իրանց վերևի, հետո մինչև գահասնի ձեզ, մի անգամ ես թուղթը տամ, մարդիկ հանգիստ, ապահով կերպով, առանց անհանգստանալու, ասեն ինչի կարիք ունեն, բերենք տանք ձեզ, տանենք տանք իրանց։ Չէ, տենց չի լինի։ Չի լինի, ասեցի, տվեք մարդ, ով ունեք, ով իրավասույա, թող իմ հետ գա, ուղղակի սենց գնանք, որ դիրքը առաջինը կհանդիպի, որ էլի չմատնանշեմ այս դիրքը, ես գիտեմ, որ հետո տղեկի գլխին բան չսարկեք։ Գնանք հերթով բոլոր դիրքերով, որ ինչ պակաս բան կա, միասին արձանագրենք, բերենք տանք, ապահովեք, ասես չէ, էդ էլ չի լինի։ Դրա փոխարեն ես տալիս եմ իմ հեռախոսը համարը, երբ պետք է, որտեղ ինչ խնդիր կա, զանգեք, սրանից լավ միջոց եւ այլ եւ այլ եւ այլ։ Օքեյ, տուր համարը, համարը տվեց, դրանց այդ օրը թե հաջորդ օրը, այդ մի զանգի պատասխանելա ու վերջ, դրանց հետո ինքը ոչ զանգատենում, ոչ հետա զանգում, ոչ մի բան, իբր իրա տված խնդրի լուծման ձևն էր։ Դա էլ անցանք, դրանց հետո գալիս է դիրքերը ամրապնդելու խնդիրը, բոլորդ կհիշեք, որ էլ դրամա հավաքով, էլ ոնց ասես, մտնում ենք բանը, տալիս ենք մեր նախագիծը, ոնց պետք է դիրքերը ամրապնդվեն, նայում են, իրանք էլ են հասկանում, որ նման դիրքում, նման կարակային կետերում զոհվելը 10-ին 90-ը, այսինքն 90% զինվոր չի զոհվի, կարող է վնասված կտանա, կարող է ձեռքը կոտրվի, ուշքը գնա, բայց 90% չի զոհվի։ Հարցրեցին դիրքի փորձարկման համար, ասեցինք, որ փորձարկվելա երկրից դուրս, մեր տղեկը դա արել են, ես հիմա չեմ ուզում եթերով երկրի անունը տամ, այդ երկրում փորձարկվելա, այդ դիրքերին են, որ մի կետին մի 3 անգամ պետքա օրինակ, հա, D20-ով խփես, որ ինչ-որ մի բան լինի, ուր մնաց ընդեղ ինչ-որ ականան հետ, ոչ մի ազդեցություն չի ունենա, բացի բարձր ձենից ու ալիքից։ Նայեցին, գնաց ինչ-որ ինստանցիաներ շրջեց, պտտվեց, բան արեց, հաստատեցին, որ հա, ընդունում ենք, ճիշտ է, շատ լավ նախագիծ է եւ այլն։ Գնացինք, հանդիպեցինք
ճարտարապետական բաժնի, թե ոնց է կոչվում, չգիտեմ, այդ պետի հետ, Կարեն Գրիգորյանի հետ. Ես ամսաթվերով եմ հիշում, հունիսի 10-ներ կամ 11-ը, արդեն այդ հաստատումից բանից հետո, Կարեն Գրիգորյանը ասեց, վաղվանից կարանք սկսենք, այսինքն դա գալիս էր հունիսի 12-ը. Իմ ծնունդի օրն էր, ու ես ասեցի, ինչ լավ է, հենց իմ ծնունդի օրով էլ սենց լավ բան կանենք. Ասես դե լավ, որ ծնունդը տա, արի թողենք մյուս օրը, ասեցի, ես չեմ պատրաստվում ծնունդս ինչ-որ տես նշելու կամ չգիտեմ ինչի, ամենալավ նվերն է ծնունդիս, եկեք հենց այդ օրով սկսենք ու պատրաստվել ենք առավոտը գնանք։ Բա մենք այդ օրը խառնենք բան, մի խոսքով գցեց հունիսի 13, հունիսի 13-ը անցավ, 14-ը անցավ, եկավ հասավ 17, զանգեցի. Կարեն, ինչ ենք անում, պետք է սկսենք, ասեց խառնենք, ես չգիտեմ ավելի կարևոր ինչով են խառը, այն Սուրեն Պապիկյանի սիրուն ֆոտո շարքերով, ինչով այդ սրանա դիմավորում, նրանա դիմավորում, մի լուրջ դեմքով, մի ձեր սխմոցի, մի եսի, մի ինչ, երևի այդ ավելի կարևոր է, քան դիրքերի համրապնդումը, որի արդյունքում այսօր զոհ չենք ունենա, ու ասում շուտով կսկսենք, այդ արդեն հունիսի 17-ին, արդեն իր խոսք տվածից, 4 օր անց, ասում եմ շուտովը լայն հասկացողություն է, երբ մի ամսից ու չի թողում շարունակեմ, թվարկում ասում եմ, չէ, օրերի հարցը, այսօր օգոստոսի 31, բա սեպտեմբերի 1-ն է ներողություն, հունիսի 17-ից, հլը 13-ից իր խոսք տված, օրերի հարցը, այսօր արդեն սեպտեմբերի 1-ն է, ու սենց սեպտեմբերն էլ անցնելու, հոկտեմբերն էլ անցնելու, նոյեմբերն էլ անցնելու, ու չգիտենք ամեն օր, օրը մեջ, թե 5 օրը մեկ, մենք զոհեր ենք ունենալու։ Ես հիմա խոսում եմ պարզ, ոնց կա, ոնց ես ամեն ինչը տեսնում եմ, ով ուզում է նեղանա, ով ուզում է լենանա, ես թքած ունեմ բոլորի վրա, ես իմ համար կարևոր իմ դիրքի կանգնած տղեկներն իմ զինվորներն են։ Հիմա դիմում եմ այսօրվա զոհված տղեկի ծնողներին, Կարեն Գրիգորյանը, եթե չկցեր ականջի հետև, եթե չխափեր, եթե իր խոսքը հարգեր, իր խոսքին տեր լիներ, եթե Սուրեն Պապիկյանը լեր ճիշտ կառավարիչ, պահանջեր իր աշխատակիցներից, երբ որ ընդունում եք մարդկանց ու բան եք խոսք տալի, տղամարդկությունից ելնելով խոսքի տեր եղեք ու արեք են ինչ խոսք եք տվել, եթե դա ամեն ինչը լիներ, այսօր մենք կահավորած ու ամրապնդած լինենք դիրքերը, կարող է և ձեր որդիները, ձեր եղբայրները, ձեր ամուսինները չզոհվեին, այսօր իրանք զոհվում են, որովհետև պնոյում աշխատում են մարդիկ, ովքեր կարան տան համար, հետո չպատասխանեն, խոստանան, որ օրերի հարցը կսկսենք հեսա աշխատել ու խափեն, բայց գեներալի կոչում ստանան, ես վերջերս է գեներալի կոչում է ստացել, ինչի համար ես չգիտեմ, ինչի համար վարժ ցրելու, ինչի համար, ասենք ժողովուրդ, մի հատ դուք ինձ բացատրեք, էլի դիրքերը ամրապնդելուց, զինվորի կյանքը ապահովելուց ավելի կարևոր, արա ինչով են զբաղված պանայում, հայլի ու բասկաթոր ընտրելուց, հետո էլ որ հանդիպում ենք պանում, նեղացած են, մեզ ասում ես գեղեցկության սերա, բա ինչ ասեմ, ինչ ասեմ, բլեֆի բյուրո ասեմ, նահանջի նախարարություն ասեմ, ամեն ինչ կարելի է դեկորատիվ պանը կարելի է ձեզ ասել, դա դեկորացիա է ընդամենը, լավ դուրները չեր գալի, ասեիք դուրներս չի գալի, չենք հաստատում, դուք տեսեք ոնց է կանում, մի գուցե և մեր միջոցներով, մեր դրամա հավաքով, մեր ինչ-որ մի ձևով մենք կարողանայինք անենք, հաստատում են, ընդունում են, գոհ են, ուրախ են, բան ու օրերի հարց է, սեպտեմբերի 1-ն ենք արդեն, հեսա տարին էլ կանցնի, այս է մեր պանան այսօրվա, այ դրա համար մենք այսօր ունենք զոհեր, հիմա ով որ կողմից ու ոնց ուզում է թողնայի, ես գար, դուք գայլ, մի հատ դուք ինձ ասեք, ես սխալ եմ, լավ, դուք ճիշտ դատող ժողովուրդ, պաշտոնյաներ, հասարակ քաղաքացիներ, հանցագործներ, ոստիկաններ, արվեստի մարդիկ, հայ մարդիկ, բոլոր ովքեր կան, մի հատ դուք ասեք, եթե ինձ մեզ, այսինքն չխափեին պնեից, իրանց խոսքը հարգող տղամարդիկ լինեին, գեներալի կոչմանն էլ արժանի, ու մենք ամրապնդեինք դիրքերը նենց, որ մարդիկ այդ կրակայինների մեջ լինեին ապահով, համոզված եք, որ այսօր նույն զոհը կունենայինք, ամրապնդած դիրքերի դեպքում զոհեր կարելի է ունենալ, մենակ այն ժամանակ, երբ որ այդ կրակակետից, այդ ամրացված խրամատից դուրս գա զինվորը ինչ-որ սենց ինչ-որ մի բան, հա, դա հասկանալի է,
ու այս կարակակետերի համրապնդումից հետո պետք է ներկայացնենք նախագիծ խրամատների համրապնդման ապահով կարգավիճակի բերելու, բլինդաժների ու մնացած ամեն ինչ։ Եմ արդիկ 3 ամիսա օրերի հարցը հալի մետ կարակակետ պետք է սարքեմ։ Ես չեմ կարա, ես պարզ եմ ասում, մի կարակակետը նստում է մոտավորապես 460-500 դրամ։ Մի դիրքում միջինում կա 6-7 կարակակետ, կա 10-12 ու սեն շարունակ։ Այսինքն դա 4 միլիոն, 5 միլիոն, 7 միլիոն, 10 միլիոն դրամի պատմություն է, ես չեմ կարա։ Դրամահավաքը վեր անում ես, մարդիկ 5000-ով, 10000-ով ուղարկում են, հա, ինչ, չի լինում։ Ոնց անենք, մեծահարուստներին դիմում ես, մեկին զանգում ես, հենց ինքը անձամբ վերցնում ես, ասում ես, սխալը զանգի։ Այն մյուսը համարա տալի, որին զանգած չզանգած մի հաշիվա։ Այն մյուսին Facebook-ով գրում ես, բացում, նայում ես, դեբիլի պես ոչ ձենը հանում, ոչ բան անում։ Հա, ոնց անենք։ Ես հիմա ոչինչ չեմ էլ որոշել, որ առաջարկեմ, եկեք սենց անենք, որովհետև ինձանից էլ մի րոպե շուտ Պապիկյանը խառը իր այդ տեղակալներով, այդ սուտասաններով, այդ իրանց խոսքը հարգել չիմացողներով, այսպես մի բուկետով միանգամից հրաժարական ու հայդե։ Ա, բայց ես հիմա որ գնացի պնեի առաջ, ձեզանից ով ա գա, միանգամ գնացինք պահանջելու, որ իրենք կատարեն իրենց պարտականությունները։ Ուր էիք, բաժողը, որ դես հիմա ձեր հույսով էտի անեմ, ես դա չեմ անի։ Գնամ ինչ, նորից գնամ մի 10-20-ին գան, ու բացի մեր ժողովուրդը, մեր տղեկը եւ այլն։ Գան միանան, ինչ անենք։ Դուք կոմենտ գրեք, կոչեր անեք, եկեք աղոթենք։ Բանն այսօր տեսանյութ է տարածում, մի հատ հենց մաքսիմումը նայեք, էլի։ Բանն այսօր վիդեո է տարածում, որտեղ ասում է, տեսեք, մենք որ ասեցինք Ադրբեջանը ուժեր է կուտակում, իրանք հերքեցին։ Ահա հեսա վիդեոն մենք դրել ենք ու ցույց է տալի տեսանյութի մեջ, որ ոնց են իրանք նայում, նկարում Ադրբեջանի շարժը, այն շարժը, որը գալիս է դիրքեր իրանց կողմից հզորացնելու, սպանելու մեր երեխեքին, ու չեն ոչնչացնում։ Այսինքն սրանց մաքսիմումը այն է, որ Ադրբեջանը ասեց, մենք հերքում ենք, մենք հերքեցինք, յա սուտ ասում, մենք ցես չենք կարող։ Ոնց որ են դեբիլ երեխեքի բանկը, հե, մեկը գալի ասում է, մամա, այս բանը սենց արեց, ասում է, յա խափում է, ինքը չի արա, ես եմ։ Այդպես էս անգամ էլ տեսանյութ ունեմ։ Էս չեք, էս չի ձեր բանն։ Ձեզ ինչ, մի հատ էլ մի վիրավորվում են գեղեցկության սրա էս ասում։ Ինչ, մանկապարտեզ ասեմ։ Ձեզ բանից բացի ամեն ինչ կարելի ասել։ Ինչ ասեմ ես, ընդը պաշտպանություն ուր է։ Մանավանդ որ դուք տենց դեմ եք հարցակմանը, դուք այդքան չկակել։ Ձեր ուշու միտքը բանն է, մենք պետք է պաշտպանվենք։ Բա պաշտպանվեք, բա ուժ է գալի մեր երեխեքին ոչնչացնելու։ Ձեր առավելագույնը դա տեսանյութի տեսքով ներկա։ Լրատվական եք, ինչ եք, հմեկնեք, հմեկեք թե պնեք։ Ինչ ասեմ ձեզ։ Նկարում ցույց են տալի, դուք դրանով ցույց եք տալի ոչ թե որ դուք ճիշտ էիք Ադրբեջանը սխալ, այլ դուք ցույց եք տալի ձեր վախկոտությունը, ձեր անպատասխանատվությունը, ձեր թուլությունը, ու չեք էլ համաչում, տարածում եք։ Գոնե ասեք, ինչ-որ մեկը նկարի մեզ ուղարկելը, մի ասեք, որ դա դուք եք նկարում։ Այսինքն համ տենում եք, համ նկարում եք ու ոչ մի բան չեք ձեռնարկում։ Եթե ժողովուրդ պնից ինձ ասում են իրանց բերանով, հա, մենք փնթի ենք աշխատում, էլ ինչ եք ուզում դրանցից։ Փնթի եք աշխատում, տեղը զիջեք ոչ փնթի աշխատողներին, ովքեր կարան ձեզանից ավելին անեն, ձեզանից ավելին սիրեն, պատասխանատու լինեն, ավելի շատ մտահոգ լինեն, ի վիճակի լինեն, տղամարդկություն ունենան, ձեզանից շատ իրանց խոսքը հարգել իմանան, եկեն նստե դիրքավորվե, փռվելը կտե, յանի ինչ, հա, փնթի ենք աշխատում, ցիպը էդ է էլի, փնթի ենք աշխատում, գնացեք մերվեք, մենք էդ ենք։ Տոլավը, բա որտե կլնեք։ Ես չգիտեմ, ես հիմա ինչ առաջարկեմ ձեր ժողովուրդ, եկեք գնանք պահանջենք հրաժարական, ոչ մեկը չի գալու։ Մաքսիմում հեսա վաղնա եպ այդ հերթական բանը, քայլերթը, մի 7000, 10000, 20000 մարդ, հելնի, ֆրանկ, քայլեն, գորան, նիկոլ, դավաճան, հայ, բուդուր, ես ցիմիշ սիրուն մայկեք բաներ, ես կոմենքով այնքան է ծախսանեն ու ոչ մի բան բանակին, մենակ իրանց մայկեք հառնեն, հելնենք, քայլեն, ֆրան տենց, ասեն դե հիմա գնանք ամփոփելու, ամփոփելուց հետո էլ դե ծավրովանք տաներով, վսյա։ Բայց եթե որ ասում ես եկեք ռեալ բան պահանջենք, զրո մարդ չկա։
Մարդ չկա, որովհետև այդ նույն քայլողների, այդ ընդդիմություն կոչվածների, բամբաս բյուրոները, որոնք կոչվում են լրատվական են, հայլի, մայլի, եսի մինչ, առանց ինչ-որ պատասխանատվության զգացումի, առանց ինչ-որ հիմնավոր պատճառի, առանց ոչ մի բանի, կարան ուղղակի դնեն, փնովեն մեզ, կպնեն մեզ, եսի մինչ այսպես, իրանց հետևորդներն են այն, ասեն, ահա ուրեմն բան ախպեր, սենց է, այս է իրականությունը։ Հիմա դուրս եկեք քայլեր թիման, եկեք նորից գորացեք Նիկոլ Դավաճան կամ այդ ավելի հուշկ ու սենց լոզունգ բստրեք։ Ուրսյո, ինչ-որ շեյպինգներ, մեյպինգներ ու գնացինք տներով։ Մի քանի օր կանցնի, նորից զոհեր կունենանք, նորից, եկեք բոլորով աղոթենք, արա ինչ աղոթենք, ընդեր ապիկարներ են նստած, որ կարան անեն ու չեն անում, որ խոսք են տալի ու տեր չեն ըլնում, տղամարդը ես կյանքում ախր ոչ մեկի, բացարձակ ոչ, բոլորին կարաս կեզանից շատ սիրես, բայց կեզանից շատ ոչ մեկի չես կարա հարգես, միակ բանը, որ տղամարդը իրանից շատ ոչ թե կարա, այլ պարտավորը հարգի, դա իր խոսքն է, իսկ պանայում խոսքը տալիս են ու առաջինը հենց իրանք այդ խոսքի վրա թքած ունեն, իսկ իրանք առհասարակ ցանկացած տղամարդ իր խոսքից ցածր է, միշտ, ամենաբարձրը խոսքն է, եթե իրանք իրանց խոսքի վրա թքած ունեն, ինչի մասին է խոսքը։ Հիմա ես նորից եմ ասում բոլոր նրանց, ովքեր զոհեր են ունենում դիրքերում, մի հատ դուք մտածեք ում պատճառով է։ Եթե մենք ամեն ինչ կազմակերպել ենք, տվել ենք, նախագիծը կա, հաստատել են, որ հա, հեսա 20 օրերի հարց է, այսօր վաղը, այսօր վաղը, այսօր վաղը, ու տենց, հիմա որ սարկացել ենք, կարող հենց այդ դիրքերից ենք սկսում, կամ վաղուց արդեն այդտեղ հասել ենք, ամրապնդել ենք, ամեն ինչ նորմալ էր, ինչքան էլ ուզում էին խփեին, մարդ չէր զոհվի։ Այդ է իրականությունը, ես նորից եմ ասում, ես առաջարկելու բան չունեմ, իմանալով հասարակությանը, ես բան չեմ կարա, էլ ու չեմ էլ ուզում առաջարկեմ, ես կարամ հենց իմ ասեմ, վաղ ես ինչ ժամին կամ ամսի ես ինչ ժամին, գնում ենք բանը հրաժարական պահանջելու բան, տակնել հեսա կգրեք, այո բան պետք է գնացինք, բան մեր ձեր հետ ենք, գնում ասում ենք տեղ այդ ձեր հետ ենքները ուր են, այդ այո ջան ճիշտ է գրողները ուր են, չկան, որորը, բոլորը, ավելի կարևոր է ֆիզիկապես ներկայությունը ցանկացած իրական գործողության մեջ, ոչ թե շեյպինգ մեյպինգների, ավելի կարևոր է քան մեկնաբանությունները, քան գրառումները, այդ ժամանակ ես ինքս կարամ բոլորիդ խոսք տամ, որ մենք միասին, ես ցանկացած բանի դիմաց, սենց դեպքերի, անելիք ունեմ, գիտեմ, կան անելիքներ, որոնք պետք անեմ ձեր հետ, դուք չկաք, դրա համար չեմ էլ անում, հիմա ապրեք սրանով, իմանալով ովքեր են ընդեղ նստած, ու մեկ էլ մի կարևոր բան, ամենակարևոր բաներից մեկը, այդ ագիտացիային ոչ մեկը կուլմի գնացեք, այդ որ առավոտից իրիկուն ամեն կերպ լրատվականով, ներքին կարգով, չգիտեմ ոնց, համոզում եմ, որ մենք այդ էլ են ինձ պանայում ասում, մենք պետք Աստծուն ամեն օր փառք տանք, որ մեզ չեն խփում, դուք հասկանում եք, սա չի ասում ձեր հարևան Վարդուշ Ծոյոցյան, սա ասում է պանայից, ու ասենք սրա հետ ինչ, նստես այդ ագիտացիան, որ մենք այսօր ի վիճակի չենք, մենք թույլ ենք, մեր վեկ դրա հետ, որ մեզ պետք է խփեն, մենք պետք է ձեն չանենք, որովհետև մենք չենք կարաբար, այս սա օդ է, փուչիկ է, ուղղակի այն բոլոր ռեսուրսները, այն միջոցները, որոնք Հայաստանը ունի, այսօր նենց մարդկանց ձեռքում է, որ չեն օգտագործում, կլնի հոպը, հակաութային պաշտպանությունը, կլնի հրետանի, ինչ ուզում ալնի։ Դժվարեր այսօր, նորից եմ ասում, այդ կուտակվող ուժին խփելը, կամ այդ կուտակվող ուժի դիմաց մի ուժ էլ կուտակելը, ինչ ինձ ասեիք չէինք գալու, կամ որ մի զորամիավորմանը, որ մի ուղակի անհատին հայտարարեիք, քաղաքից լիքը տղեք, ռայոններից լիքը տղեք, կգային, կդառնային կուտակված ուժ, դուք էդ էլ չեք անում, դուք ընդհանրապես ինչ եք անում, ոչ մի բան, սրան հանդիպեն, նրան հանդիպեն, ձեր սխմեն, մի ֆոտոսեսիա են անում, մի վերտալոտի մոտ, մի ակնոցներով, մի ես մեկը նեոնա մատրիցայի, մեկը եսին որդեիս բռնինա, մեկը եսին ինչ արայս, հազիվ բան անեք, Ադրբեջան, ասես դուք հակադարձում եք, դուք վսյո, մաքսիմումն է դի ձեր, դուք եղեք տեղեկատվական պաշտպանության նախարարություն, ոչ թե ֆիզիկական, որպես ֆիզիկական դուք դեկորացիա եք ընդամենը, ու ես այսքանով չեմ սահմանափակվելու, լավ իմացեք, ես այսքանով չեմ, ես չեմ կարա նստեմ ամեն օր նայեմ, որ մենք զոհ ունենք,
ու լսեմ ձեր տուֆտալոգիան, որ մենք ի վիճակի չենք, մենք պետք է մերվենք, մենք պետք է Աստծուն փառք տանք, որ մեզ չեն խփում, ասենք մեկ մեր Վարդուշ Ծոյանը հարևան այդքան ասում, մեկ էլ ՊՆ-ի բարձրաստիճան աշխատողներ։ Հիմա ի՞նչ տարբերություն Վարդուշ Ծոյայի ու դրանց միջև, ու ո՞ն վրա հույս դնես։ Նստենք ասենք ոչինչ թող իրանք մնան, նստեք ասեք թող իրանք մնան։ Ես բազմիցս դուրս եկա հրաժարականի պահանջով, ձեզանից զրո արձագանք։ Հիմա կարո՞ւմ եք կազմակերպեք, ես կմիանամ, ես էլ ոչ մի բան չեմ կազմակերպելու։ Ես իմ անելիքը գիտեմ ու ես կանեմ, կմիանաք, չեք միանա, Նիկոլի պես վախկոտի հոգեբանություն չունեմ, որ գոռամ ես մենակ չեմ, ես ի սկզբանե էլ ասում եմ, ես մենակ եմ ու ես ինձ հերիք եմ, իմ թիմը ինձ հերիք է, իմ տղեկը հերիք են, քիչ ենք, շատ ենք, ինչ կա, ինչ չկա, հերիք։ Ես կան բան, լավ եղեք։Բաժանորդագրվեք լույսի բանակի Telegram ալիքին։